Նորման իրամասներ դատախազի ձերբակալությունից։ Վաղ առավոտյան դատախազությունը հաղորդագրություն տարածեց դատախազի կողմից կաշառք ստանալու դեպքի մասին։ Քիչ անց հայտնի դարձավ, որ խոսքը կաթողիկոսի եղբոր որդու Կոդյուն Ներսիսյանի մասին է։ Մեր տեղեկություններով գործը հարուցվել է դատախազի սենյակում գաղտնալսման արդյունքում։ Գործի շրջանակներում անցնում են երկու դատավոր, որից մեկը Արմավիդի դատարանի նախագահ Էդգար Էդիկի Հովանիսյանն է։ Իրավապահները պատրաստվում են այսօր բարձրագույն դատական խորհուրդ միջնորդություն ներկայացնել այդ դատավորների նկատմամբ գործ հարուցելու։ Ըստ մեր աղբյուրների, 3 գիշերը խուզարկություն են իրականացրել Կոդյուն Ներսիսյանի և գործով անցնող այլ անձանց բնակարաններում և բերմանի ենթարկել։ Մեզ նաև ասացին, որ սա առաջին դեպքը չէ, որ կաթողիկոսի ընտանիքի անդամների նկատմամբ փորձում են քրեական գործեր հարուցել։ Դեռ ամիսներ առաջ նման փորձեր են եղել կաթողիկոսի եղբոր և նրա մյուս որդու նկատմամբ։ Բացահայտվել է դատախազի կողմից 2.5 միլիոն դրամ կաշառք ստանալու դեպք, կաշառք տվողը միջնորդն ու ստացողը ձերբակալվել են։ Բացահայտվել է դատախազի կողմից կաշառք ստանալու դեպք, այս մասին իր Facebook-ում հայտնել է ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը, նշելով, որ խոսքն առանձնապես խոշոր չափերով 2.500.000 ՀՀ դրամ կաշառքի մասին է, նշվում է, որ ՀՀ ազգային անվտանգության ծառայության կողմից ՀՀ դատախազության հետ համագործակցությամբ ձեռնարկված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի դատախազի տեղակալ ԿՆ-ն հանդիսանալ պաշտոնատար անձ Արմավիրի մարզի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի վարույթում քննվող քրեական գործով ամբաստանյալ ՆԴ-ի նկատմամբ մեղմ պատիժ նշանակելուն պաշտոնյական դիրքն օգտագործելով նպաստելու համար ԳԳ-ի և ՆԱ-ի օժանդակությամբ և միջնորդությամբ ՆԴ-ից ստացել է առանձնապես խոշոր չափերով 2.500.000 ՀՀ դրամ կաշառք։ ՀՀ գլխավոր դատախազի պաշտոնակատարի 2022 թվականի հունիսի 8-ի որոշմամբ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ և նախաքննություն կատարելու համար ուղարկվել ՀՀ հակակոռուպցիոն կոմիտե 2022 թվականի հունիսի 9-ին ՀՀ գլխավոր դատախազի պաշտոնակատարի կողմից որոշում է կայացվել ԿՆ-ին որպես մեղադրյալ ներգրավելու մասին եւ որոշումն ուղարկվել է վարույթն իրականացնող քննիչին մեղադրանք առաջադրելու համար։ Ձերբակալման մասին քննիչի որոշումների հիման վրա ԿՆ-ն եւ առերևույթ հանցանք կատարած մյուս անձինք բերման են ենթարկվել ՀՀ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։